Սեպտեմբերի 1-ը տոնական դրամատրությամբ նշվեց նաև Լոռու մարզի Լոռուտի միջնակարգ դպրոցում, այստեղ էլ առաջին դասանցիներին շնորհավորելու էր եկել մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն, ով առաջին հերթին որպես այս գյուղում դպրոցական, հետո նաև մանկավարժ խոսեց, անգեղծանալով, որ իր կյանքի կարևոր ուսումնառությունն անցել է դպրոցական տարիներին, հետո որպես մանկավարժ ստացած գիտելիքները փոխանցել արդեն իր աշակերտներին։ Ես առանձնահատուկ ուզում եմ առաջ դասանցներին մեր շնորհավորել, որովհետև իրենց համար արդեն մեկ այլ աշխարհ է բացվելու, դպրոցը իրենց համար լրիվ դեռևս անհասանելի է և այսօր արդեն իսկ դառնում է հասանելի։ Եվ ուզում եմ շնորհավորել իմ շատ սիրելի ուսուցիչներին, մեր մանկավարժական կոլեկտիվին, որովհետև իրոք այսօր և երկար տարիներ շարունակ մանկավարժի աշխատանքը եղել է, կա և մնալու է մեր հասարակության մեջ ամենալավ, ամենագովելի և իրոք ամենապատվաբեր աշխատանքը։ Գիտելիքը եղել ու մնում է գլխավոր ուժը յուրաքանչյուր ժամանակաշրջանում և յուրաքանչյուր փոփոխության ընթացքում։ Աշխատակազմի ղեկավարը գովասանագրերով պարգևատրեց այն աշակերտներին, ովքեր իրենց առաջադիմությամբ աչքի են ընկել։ Բարի գալուստ դպրոց ու սեպտեմբեր 1-յան մաղթանքներ ու ցանկություններ, նաև խոստումներ, որ նոր ուսումնական տարում Լոռուտի միջնակարգ դպրոցի աշակերտներն առավել առաջադեմ են լինելու, երգում են, պարում ու արտասանում գիտելիքի ու ուսման մասին։ Ինչի շտով զանգը դպրոցի, կերնես բոլորիս իր մոտ կանչի, բոլոր ասել ուրախ կգնանք սիով, լավ սովորելու ցանկություններով։ Ողջույն ձեր, ողջույն սեպտեմբերյան զանգ, մանկան քնդություն պատանում Բերկյան, քո անուշ ձայնով միշտ քեզ մոտ կանչի և բարձր ուրախ հավերժ ողջույն։ Հետո արդեն ավակ ընկերների ուղեկցությամբ առաջին դասարանցիները ոտք են դնում դպրոց կրթօջախ, որտեղ նրանց դասիրակելու և գիտելիքներով սնելու գործում ոչինչ չի խնայվելու։ Արդեն իրենց դասասենյակում առաջին ուսուցչուհու հետ անգեղծանում են խոսում իրենց երազանքներից, մեկը բժշկուհի, մյուսը ուսուցիչ, իսկ երրորդը գյուղապետ։ Առաջին դասանցիների երազանքներն ու նպատակները բարձրաձայնվում են արդեն դպրոցական նստարանից, որոնց հասնելու համար նախ և առաջ պետք է սովորել։ Հետո նաև ժամանակն է ծանոթանալ նվերների հետ, որոնք ուղարկվել է մարզի ղեկավարի կողմից, դպրոցական պայուսակ ու պարագաներ, փոխանցում է Նարեկ Սարգսյանը։ Սա մեր մարզպետի կողմից, երեխեք ջան, ձեզ առաջին դասարան որպես հաճախող երեխաներ, նվերա պայուսակի մեջ շատ բաներ կա, դուք հետո ծնայեք, նույնիսկ ծածկոցներ ունեք ձեզ համար, որ չմրսեք, իսկ ուտանեք, հա։ Ու խոստանում եք, հա, ու լավ եմ սովորելու, ես պրոֆանսեմ ասպետին, ու լավ եմ սովորելու։ Այսպիսով ոչ միայն առաջին դասանցիները, Լոռուտեցի աշակերտներն այս տարի խոստանում են լավ սովորել, բարձր պահել իրենց համայնքի, մարզի անունը, իսկ նրանց ուսմանը կնպաստի նաև արդեն բարեկարգ ու հարմարավետ դասասենյակներն ու միջավայրը, դպրոցում բարեկարգման մի շարք աշխատանքներ են իրականացվել, նոր ուսումնական տարվա ընթարաջ, նոր ուսումնական տարին էլ սկսված է, և ինչպես Հանրապետության բոլոր դպրոցներում, այնպես էլ այստեղ բացված է նաև առաջին դասը։ Անետ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Լոռուտ։